Ուրեմն սա մեր երկրորդ հանրահավաքն է, ճիշտ է, բազմահազարանոց չէ, բայց հարցը թվականակի մեջ չէ. Հարցը այն գաղափարն է, որի համար մենք այսօր հավաքվել ենք, իսկ մենք հավաքվել ենք և անընդհատ հավաքվելու ենք այնքան ժամանակ, մինչև ժողովրդի ճնշման տակ Նիկոլ Փաշինյանը և իր կառավարությունը ամբողջ փաթեթով հրաժարական չտան։ Ինչ ասել է Նիկոլ Փաշինյանի կառավարությունը։ Մենք բոլորս լավ հիշում ենք, թե ինչպես այդ կառավարությունը ընդհանրապես ձևավորվեց։ Կամ ես կլինեմ Հայաստանի վարչապետը, կամ Հայաստանը ընդհանրապես վարչապետ չի ունենա։ Այս ուլտիմատումի ճնշման տակ, ստանձնելով կառավարության ղեկը, տալով բազմաթիվ խոստումներ, Փաշինյանը սակայն ժողովրդին չասեց, որ իր ոչ մի օրակարգում չկա այնպիսի կետ, ինչը վերաբերում է ժողովրդի կյանքի բարելավմանը։ Այսօր մենք տեսնում ենք կառավարության շենքի մոտ, կրթության և գիտության նախարարության շենքի մոտ, առողջապահության նախարարության շենքի մոտ փոքր թվականակով մարդիկ հավաքվում են, ամեն մեկ իր ձայնն է բարձրացնում, ինչ որ բողոք ունեն։ Սա հասկանալի է, բայց մնացածը ոչ մի կերպ սրան չեն արձագանքում։ Ժողովուրդ, ուրեմն եկեք հիշենք մի բան. Երբ որ 15 թվականին թուրքը կոտորում էր հայերին, այդ ժամանակ ամեն մեկ իր տունը նստած նայում էր, ասում էր, հարևանին կոտորում են, կարող է իմ տուն չգան։ Նրանք կոտորելուց հետո գալիս էին իր տուն։ Այս կառավարությունը բոլորին է կպնելու, բոլորին է ցավացնելու, որովհետև ինքը չունի հեռու գնացող ծրագրեր, չունի այնպիսի օրակարգ, ինչը կբարելավի մարդկանց կյանքը։ Այսօր գերխնդիր է դրված միայն ապահովել այն փոքր թվականակի պատգամավորների և իշխանության ներկայացուցիչների պարգևավճարները, դրա համար գնալու են ամեն ինչի։ Իսկ որն է սրա լուծման տարբերակը։ Պետք է դուրս գալ փողոց։ Մենք արդեն շուտվանից հայտարում ենք, որ ստատուս գրելով հարց չի լուծվելու։ Դուրս եկեք ֆեյսբուքյան հարթակից, մի կանգնեք իրենց հետ նույն հարթակի մեջ, որտեղ այնտեղ գործում են իրենց կանոնները, իսկ մենք իրենց կանոններով խաղալով անպայման պարտվելու ենք։ Դուրս եկեք փողոց, կանգնեք ժողովրդին, բացատրեք, ինչ պետք է արվի, ասեք ձեր ծրագրերը, ձեր նպատակները, հավատացեք, որ ժողովրդը կմիանա։ Ուրեմն այս շարքը հանրահավաքների այնքան է մեր կողմից իրականացվելու, մինչև ամբողջ ընդդիմադիր ուժը այն մարդիկ, ովքեր ցանկանում են բարեփոխել կյանքը և ունենալ իսկապես ազգային օրակարգ ունեցող կառավարություն, դուրս գան փողոց և համախմբվեն։ Ամբողջ օրը նայում են ֆեյսբուքյան իմ այդ լենտայում, գալիս են հրավերներ այս կարգի, եկեք համախմբվենք այս ինչ մարդու շուրջը, միայն այս ինչ մարդը կարող է հանել երկիրը իրավիճակից։ Համաձայն չեմ, պետք չէ ոչ ոքի շուրջ համախմբվել, պետք է համախմբվել գաղափարի շուրջ և ազգային գաղափարների շուրջ։ Մենք այսօր ունենք մեկ խնդիր, առաջինը դա Արցախի հարցն է, Արցախի հիմնախնդիրն է, նոր դրանից հետո արդեն այն, թե ինչ ուղով կգնա մեր երկիրը, քաղաքական և տնտեսական։ Եկեք համախմբենք այդ հարցերի շուրջը, պետք է իրար շուրջը, ինչպես իմ գործընկերն ասեց, դուք արեք միտինգ, պահանջեք Նիկոլի հրաժարականը, մենք անկանգնենք ձեր կողքին։ Պարտադիր չէ, որ դուք գաք, եթե դուք գալիս եք, դա չի նշանակում, որ դուք մեր գերակայությունը կընդունում։ Ոչ, այստեղ գաղափար է դրված։ Եվ մենք հասնելու ենք դրան, որ կառավարությունը հրաժարական է տալու։ Լինի վաղ թե ուշ, ամեն ինչ անելու ենք դրա համար։ Եվ ուրեմն, ստոպ Նիկոլ! Շնորհակալություն։